Դե ինչ, հարգելի գործընկերներ, ողջույն, բարև ձեզ։ Առաջարկում եմ սկսենք, ճիշտ է, մեր գործընկերներից կան, որոնք հաստատել են իրենց ներկայությունը, բայց դեռ չեն եկել, բայց կարծում եմ կհասնեն, մենք կարող ենք արդեն սկսել։ Թույլ տվեք ես ներկայանամ սկզբից, Վազգեն Սաղաթելյան, Վերածնվող Հայաստան կուսակցության մամուլի քարտուղար, մենք առիթներ կունենանք ապագայում շփվելու ինտենսիվ։ Երկու խոսքով ասեմ, թե ինչ ձևաչափ ենք ընտրել եւ ինչ ենք ընտրել այդ ձևաչափը, մենք որոշել ենք հիմնական շեշտը դնել հարց-պատասխան ձևաչափի վրա, որովհետեւ գիտենք, որ թե ձեզ մոտ եւ թե հազարավոր, հարյուրազարավոր հեռուստադիտողների եւ ձեր լսարանի կամ բազմաթիվ հարցեր կապված թե Սյունիքի հետ եւ թե առհասարակ քաղաքական զարգացումների մեր երկրում։ Այդ իսկ պատճառով ես սկզբից կներկայացնեմ ասուլիսի մասնակիցներին, որից հետո բացման խոսք կասի կուսակցության ընտրված նախագահան եւ դրանից հետո մենք կտանք հնարավորություն, ունենք ժամանակ, կարող եք ձեզ թույլ տալ այնքան հարցեր, որքան կցանկանաք, այսօր տրամադրելու ենք այդ բոլոր հարցերը պարզաբանելու համար։ Սկսենք եւ այսպես Արուշ Արուշանյան, Վերածնվող Հայաստան կուսակցության վարչության անդամ, Գորիս խոշորացված համայնքի ղեկավար, իրեն կարծում եմ ամենաշատ հարցերից կլինեն, շնորհակալություն, որ գտաք ժամանակ, այսպես ասած։ Մյուսը հերթականությամբ ուղղակի գնամ, ոչ թե ինչ-որ այլ տրամաբանությամբ, Արթուր Սարգսյան, Վերածնվող Հայաստան կուսակցության վարչության անդամ, Սիսյան խոշորացված համայնքի ղեկավար, հաջորդը Մխիթար Զաքարյան, Վերածնվող Հայաստան կուսակցության վարչության անդամ, Մեղրի խոշորացված համայնքի ղեկավար։ Ձեր թույլատվությամբ բաց թողնեմ այս պահին կուսակցության նախագահին, անցնենք մեր մյուս կուսակցության անդամին, ուրեմն Ելենա Կիրակոսյան, կուսակցության վերստուգիչ հանձնաժողովի անդամ, Ջերմիկ անկյուն հասարակական կազմակերպության հիմնադիր տնօրեն, մարդ, ով 10 տարուց ավել, գուցե նաև 15 եւ լավ տարիքի առումով չասեմ ինչքան, բայց շատ տարիներ զբաղվում է արդեն մեր երկրում սոցիալական հարցերով եւ կուսակցությունում էլ նույնպես այդ ոլորտն է գլխավորելու։ Հաջորդը Մանվել Փարամազյան, մեր կուսակցության վարչության անդամ, Քաջարյան խոշորացված համայնքի ղեկավար, իրեն էլ վստահաբար առանձին, թե ընդհանուր կոլեկտիվ հարցերի մեջ կլինեն հնարավորություն տալու այդ հարցերը։ Հաջորդը ուրեմն Մուրադ Սիմոնյան, մարդ, ով 12 տարի եւ անընդմեջ ընտրվել է Տաթև համայնքի ղեկավար։ Այս պահին, ինչպես դուք գիտեք, երկրում ռազմական դրություն է եւ ընտրություններ անելու հնարավորություններ չկար եւ այսօրվա իշխանությունը օգտվելով առիթից նշանակել է Տաթևում մեկ այլ մարդու ժամանակավոր պաշտոնակատար, որովհետեւ ուներ այդ լիազորությունները։ Ամեն դեպքում մենք վստահ ենք, որ երբ ռազմական դրությունը երկրից հանեն եւ լինեն ընտրություններ, ապա այս մարդը իր համբավով կշարունակի իր աշխատանքը որպես համայնքի ղեկավար։ Եվ անկեղծ ասած այսօր ունենք եւս մեկ անդամ կուսակցության վերստուգիչ հանձնաժողովի մեր մյուս ներկայացուցիչը, Տեղ համայնքի ղեկավարը Շադունց Ներսեսը, ով ցավոք հենց այսօր տեղի ունեցավ հերթական պրովոկացիան սահմանի վրա, այդտեղ բազմաթիվ հարցեր են առաջանում ամեն օր եւ ուզում եմ հատուկ նշել, որ այդ հարցերը այսօր դրված են համայնքների ղեկավարների ուսերի վրա եւ այդ իսկ պատճառով այդ հարցերով էր այսօր Ներսեսը Շադունց եւ ինքը չկարողացավ ներկա գտնվել։ Ամեն դեպքում ապագայում կունենանք հնարավորություն շփվելու իր հետ նույնպես իհարկե։ Եվ վերադառնալով այս կողմ ես ներկայացնեմ Վահե Հակոբյան, Վերածնվող Հայաստան կուսակցության ընտրված նախագահ։ Պարոն Հակոբյան, բացման խոսքը տրամադրեմ ձեզ, հետո կանցնենք արդեն հարց-պատասխան ձևաչափին։ Շնորհակալություն։ Նախ ես էլ եմ ուզում շնորհակալություն հայտնեմ, որ ժամանակ եկաք, հարգելի լրագրողներ։ Այսօր փորձենք հակիրճ ներկայացնենք, թե ինչու մենք որոշեցինք ստեղծենք կուսակցություն, ինչու հենց
անվանումը որոշվեց Վերածնվող Հայաստան եւ առհասարակ ինչի ենք ուզում հասնենք։ Ինչպես գիտեք, օրեր առաջ հայտարարվեց հնարավոր արտահերտ ընտրությունների օրվա մասին, չնայած որ մենք նախորոք էինք, արդեն շուտ էինք որոշել, որ այսպիսի ձևաչափով մենք կներկայանանք սկզբից, բայց կարծում եմ այսպես ստացվեց ավելի տրամաբանորեն եւ համահունչ։ Այստեղ արդեն ներկայացվեցին այն համայնքի ղեկավարները Սյունիքի մարզի, ովքեր, եթե հիշում եք, առաջինը համայնքի ղեկավարներից Հայաստանի բարձրացրեցին հարց եւ կոչով հանդես եկան եւ արեցին հայտարարություն, որ անհապաղ պահանջում են երկրի վարչապետի հրաժարականը։ Դրանից հետո հաջորդեց թե լուրջ չընկալվեց դա, թե թուրմբլնում էր, բայց երկրի վարչապետը փորձեց իրեն բնորոշ ձևերով, այսինքն օգտագործելով պոպուլիզմը եւ ոստիկանության ուղեկցությամբ այցելի մարզ ու այդտեղ ինքը մերժվեց։ Եվ պատահական չէ, որ այս հարցը բարձրացվեց հենց Սյունիքից, սկզբից շեշտում եմ, քանի որ սյունեցին այսօր ամեն օր իր կաշվի վրա զգում է ինչա նշանակում ապրել թշնամու անմիջապես կողքին եւ ամեն անգամ անցնելով թշնամու դրոշի տակ, տեսնել նրանց զինվորականներին 2 մետր հեռավորությունից եւ առհասարակ ամեն օր լուծել ինչ-որ խնդիրներ, որը կախված են պրովոկացիաների, հանձնված տարածքների եւ ճանապարհների հետ։ Առաջարկում եմ կարճ, ես կաշխատեմ այսօր հակիրճ լինեմ, որպեսզի մենք ֆորմատի անցնենք հարց ու պատասխանի, բայց ուզում եմ կարճ ամփոփենք այն 3 տարին եւ այն ինչ որ տեղի ունեցավ մեր բոլորի կյանքում։ Սկսենք նրանից, որ անտաղանդ վարվեց տնտեսական քաղաքականությունը, ինչի հետևանքով ունեցանք բազմիցս տնտեսական անկումներ։ Հիմա ես չեմ ուզում մտնեմ թվերի մեջ, որպեսզի ժամանակը խնայեմ բոլորիս, բայց մեկ փաստ ուզում եմ ֆիքսենք, որ արտաքին պարտքը 2.3 միլիարդով բարձրացավ 2.5 տարվա ընթացքում, ու դրա դիմաց մենք չտեսանք ոչինչ, բացի պարգևավճարներից ոչինչ չտեսանք։ Կովիդի դեմ պայքար տանուր տված։ Հիշեցնեմ, որ երբ սաղ աշխարհը արդեն տագնապ էր բարձրացնում եւ լոկդաունի մեջ էին մտնում երկրները, Նիկոլ Փաշինյանը անտեսելով այդ ամեն ինչը վեր դասելով իր անձնական շահը, քանց ազգային անվտանգության շահերը, սկսեց իր քալարշավը հենց Սյունիքից, Այոն, հիշեցինք բոլորս։ Եվ առաջարկում էր պայքարել կովիդի դեմ պինցետով եւ թթի արաղով։ Պայքարեցինք։ 4 մնացորդում ունեցանք 4000-ից ավելի զոհ կովիդից միայն։ Ու որը չէր կարող չանդրադառնալ նույն մեր տնտեսության վրա։ Ունեցանք մեր պատմության, կարծում եմ, ամենախայտառակ ու աղետալի իրադարձությունից մեկը տանուր տված պատերազմ։ Դրա ինձ թվում է արձագանքները դեռ երկար տարիներ մենք կտեսնենք ու հետևությունները դա Աստված որ կատարենք ճիշտ հետո։ Բայց էլի այդտեղ ունեցանք 5000-ից ավելի զոհ, 7000-ից ավելի վիրավոր, անհայտ կորածներ, գերիներ եւ բազմահազար կոտրված ճակատագրեր։ Արտաքին քաղաքականությունը տապալված, ինչի հետևանքով իհարկե հրարվեց այդ պատերազմը։ Ու ունեցանք այն, որ այսօր ունենք ոչ adekvat վարչապետ, իր ենթակա ստորագյալներով թիմակիցների մասին եմ ասում, մի քանի գրպանի օլիգարխներ, որոնք փորձում են պահեն այս վիճակը։ Ինչու վերածնվող Հայաստան, որովհետև մեր խորին համոզմամբ մեր երկիրը այսօր անհրաժեշտություն ունի վերածնունդի, ընդ որում բոլոր ոլորտներում։ Վերածնունդ տնտեսության, վերածնունդ բանակի, վերածնունդ այդ սերը միմյանց վերածնունդ կրթությունը, որ ոլորտին ձեռք տալի այսօր փլված է։ Այսպես
կարող ենք երկար խոսել, բայց ես առաջարկում եմ անցնենք հարց ու պատասխան ֆորմատի, թե դեմ չեք։ Շնորհակալություն, համեցեք, խնդրում եմ միայն ներկայանալ, նաև ներկայացնել լրատվամիջոցը, եթե դժվար չէ, շնորհակալություն։ Ես ներողություն չասեցի, ձեր հարցը շարունակեմ, տեսեք, մեր կարգախոսը անվտանգություն, արդարություն եւ աշխատանք։ Պատահական չէ, որ անվտանգությունը մենք դրել ենք առաջի տեղին ու համարում ենք իրան սկզբունքային, քանի որ առանց անվտանգություն հնարավոր չի ոչինչ, թե լինի տնտեսության առումով, թե անվտանգության առհասարակ սահմանների, թե ներդրումների, թե զարգացման առհասարակ, պետքա լինի առաջի հերթին անվտանգությունը, պրիտոմ բոլոր ոլորտներում, տնտեսական, կրկնում եմ, հարկային անվտանգությունը, եթե մարդ չզգա իրան ապահով, ինքը ոչ մի ներդրում չի անի։ Մենք, տեսեք, այս մեր շարժումը ասեմ, գաղափարը ասեմ, սկսել է Սյունիքից բնական է, ու մենք մեր բազիսը դա Սյունիքն է իհարկե, բայց մենք ունենք հավատացեք համախոհներ, շատ, առաջիկայում մենք կհրավիրենք արդեն ձեզ նույնպես մեր կուսակցության համագումարին, որտեղ ավելի ծավալված եւ լայն տեսքով կներկայացնենք մեր բոլոր գաղափարները ոլորտային։ Ու դուք հնարավորություն կունենաք ավելի մոտիկից ծանոթանալ եւ ընդհանուր մեր կուսակցության գաղափարախոսության հետ եւ մնացած անդամների հետ, ովքեր այսօր ներկայացված չեն, բայց ելի գտնվում են ակտիվ process-ների մեջ կուսակցության գործերում։ Շնորհակալություն։ Ժողովուրդ, առաջարկում եմ նաև հետևյալ ֆորմատը։ Եթե փող լրացման ինչ-որ բաներ լինի, խնդրում եմ դուք ունեք ձեր խոսափողները, ուզում եմ ասեմ, ավելի տենց անմիջական միջավայրում փորձենք շարունակել, որտեղ հարցերը ոնց հասկանում եմ կարող են լինել ուղղված ոչ միայն մեկ մասնակցի ասուլիսի, այլ ընդհանուր կուսակցությանը կամ ընդհանուր Սյունիքին վերաբերող հարցեր, կամ ընդհանուր մեր երկրին վերաբերող հարցեր։ Շնորհակալություն։ Համեցեք, եկեք խոսափող չունենք, հա, ներեցեք, էլի չունենք, հա, ավել խոսափող։ Լավ, մնաք բարձր, էլի խնդրում եմ։ Շատ լավ, շնորհակալություն, ես փորձեմ հիմնական թեզերին պատասխանեմ ձեր հնչեց հարցերի, հետո կփոխանցեմ։ Մի փոքրիկ ուղում, բոլորը ներկա համայնքի ղեկավարներ են, բացառությամբ պարոն Ներսիսյանից։ Ինչ վերաբերվում է նախկին ու չնախկիններին, որ ամսի 21-ին հունիսին Նիկոլը լինելու է նախկին։ Այդ վաղց մենք ինչի եմ տանում, նախկին բառը ես մեր ընդհանուր ընկալմամբ կեղծ օրակարգ է։ Երբ որ մենք կիսում ենք նախկինների եւ չնախկինների կամ ներկաների, մենք կորցնում ենք բովանդակությունը։ Հիմա դուք այդ հարցը կարող եք ուղղել ցանկացած այսօրվա մեր համայնքների ղեկավարներին, բայց առաջարկում եմ եկեք դատենք գործերով։ Հենց հիմա դրա մասին էլ ասելու եմ։ Ուրեմն տեսեք, համարյա բոլորս մենք եղել ենք այո հանրապետական կուսակցության անդամներ։ Մեկը մի քիչ ավել, մեկը մի քիչ պակաս։ Եվ չենք ամաչում դրանից։ Նորից եմ կրկնում, եկեք գործերով դատենք։ Այն ինչ որ հիմա Նիկոլը բղավում է այս 3 տարին ու մենակ բղավում է, 16 թվից մենք արդեն կատարել ենք այդ կոռուպցիայի դեմ պայքարը, այդ աշխատանքները արդեն կատարված են, թե ներդրումների առումով։ Գնացեք Սյունիք, ամեն ցանկացած բիզնեսմենի կանգնացրեք փողոցում, միջին, խոշոր կապ չունի, ասեք ոնց է եղել այն ժամանակ։ Իրանք ձեզ բոլոր պատասխանները կտան դրա վերաբերյալ։ Պատահական չէր, որ մենք երբ որ ստանձնեցինք Սյունիքի մարզը, ես որպես
մարզպետ։ Սյունիքը գտնվում էր բոլոր ցուցանիշներով վերջի տեղը։ 1 տարի հետո մենք փակել ենք ցուցանիշները առաջի տեղով։ Թե ներդրումային, թե սոցիալական, թե սեփական հարկերի մասով, բոլոր ցուցանիշներով եղել ենք առաջի տեղում։ Ինչ վերաբերվում է հանրապետական կուսակցությանը։ Եթե հիշում եք, մեր ճնշող մեծամասնությունը քաղաքապետերի ընդգրկվել են հանրապետական կուսակցության շարքերը 16 թվականից։ Ну, կարող է մեկը մի քիչ ավել։ Ինչ էր կատարվում այն ժամանակ։ Կարեն Կարապետյանը երբ որ դարավ երկրի վարչապետ, փոխվեց իհարկե ինչ որ մոտեցումներ, այդ թվում հանրապետական կուսակցությունում։ Եվ խնդիրներ էր դրվում, որպեսզի այդ օդիոս ֆիգուրներից, լճացումից փորձեն ազատվեն։ Անկամ կուսակցության ներսը եւ առողջացնեն կուսակցությունը ավելի։ Եվ մենք որոշում կայացրեցինք, որ չենք կարող դրսից դա անել, քանի որ ներսում կար որոշ խաղի օրենքներ եւ այլն։ Դրա համար որոշումը կայացվեց, որ ընդգրկվենք բոլորս կուսակցության շարքերում։ Կրկնում եմ, դա մեր համար շատ լավ փորձ էր մեր հիմիկվա կուսակցաշինության գործում։ Ինչ վերաբերում է դուրս գալուն, հիմա ասեմ։ Երբ որ կատարվեցին այդ բազմաթիվ ներդրումները եւ այդ առողջացումը մարզում եւ եկավ այս ապաշնոր թիմը, մենք շատ լավ պատկերացնում էինք, որ կվտանգենք այդ նույն մեր ներդրող ընկերներին, ոչ միայն մեր ընկերներին, եւ որոշում կայացվեց դուրս գալ կուսակցությունից, որպես իրանց հարվածի տակից հանենք։ Ինչքանով դա հաջողվեց, ինչ որ միտեղ այո, միտեղ միգուցե ոչ, բայց հիմնական խնդիրը դա էր։ Ну, այդ մասով էսքան է, եթե դες կարողացա հարցին պատասխանել։ Դա որոշումը վարչապետի տեխնացուն եւ մնացածը մենք հայտարարենք համագումարի ժամանակ։ Շատ լավ, անկեղծ ասած մենք ունենք արդեն արձագանքներ լայվ մեզ դիտողներից, ասում են, որ հարցը լավ չի լսվում, այնպես որ երևի թե ես իմ խոսափողը կիսեմ գործընկերներիս հետ, երևի թե տեղից եկեք սենց անենք, համեցեք։ Անի Վարդանյան այսօր եմ, պարոն Հակոբյան, նախ հարց ունեմ ձեզ, վերածնվող Հայաստանը որ ուժերի հետ կարող է համագործակցել եւ որ ուժերի հետ եք բացառում, որ երբևէ համագործակցություն կծավալեք եւ նաեւ քաղաքապետերին եմ հարց ուղում, երեք ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանն ասաց, որ իրենք ընտրություններում Սյունիքում ավելի շատ ձայն կհավաքեն, քան Երևանում։ Սյունիքը այս պահին եւ ընտրություններին ինչպես ամիսներ առաջ կմերժի Նիկոլ Փաշինյանին, թե ի վերջո նրան կհաջողվի Սյունիքում առաջատար լինել։ Շնորհակալություն։ Առաջի հարցը մի հատ հիշեցրեք, ում հետ եք համագործակցում։ Տեսեք, մենք պատրաստ ենք այսօր համագործակցենք բոլոր առողջ ուժերի հետ, ով այսօր արկային քաղաքական դաշտում։ Առողջ շեշտում եմ։ Եթե կուզեք, հետո փակագից կբացեմ։ Հիմա բացեմ, պարզ ասեմ, մեր համար կարմիր գիծը դա Սասնա ծռերն են։ Ուզում ա գա գոռան, որ ինչ ուզում եք արեք, որ մենակ ինչքան ուզում են Նիկոլի դեմ իրանք պայքարեն, իրանք մեր համար կարմիր գիծ են։ Ու այսքանով սահմանափակվեն։ Այսինքն ինչու։ Կոնկրետ իմ համար եք ուզում լսեք, իմ համար անձամբ իրանք տերորիստ են։ Միգուցե իմ գործընկերները այլ կարծիքներ կարտեն, բայց ինձ շեշտում եմ իմ սուբյեկտիվ կարծիքով, իրանք տերորիստ են ու իրանց տեղը Բերդում է։ Մյուս Շատ լավ։ Քանի որ կար ընդհանուր նաև հարց, թե արդյոք Նիկոլ Փաշինյանը իր հայտարարությամբ, որ կհավաքի ավելի շատ ձայն, այսինքն ինքը չի, Ալեն Սիմոնյանը, բայց համարենք, որ դա մեկ տեղից է գալիս այդ տեղեկությունը, արձագանքներ, համեցեք, ամեն մեկը գուցե իր համայնքից։ Պարոն Արուշանյան, եկեք սկսենք ձեզանից, օրինակ շորնոխի քանի տոկոս է կընտրի այսօր Նիկոլ Փաշինյանին։ Ես կարծում եմ, որ Ալեն Սիմոնյանի ասածը չարժե, որ հիմա մեկնաբանեմ, ժամանակը ցույց կտա, կարծում եմ սյունեցիները արդեն ցույց են տվել իրենց վերաբերմունքը կոնկրետ գործող իշխանության վերաբերյալ։ Միանշանակ։ Շատ լավ, պարոն Սարգսյան, ձեր տեսակետը այս հարցի շուրջ։ Ես էլ եմ ողջունում բոլորիդ։
նախքին մի հատ հարցին անդրադառնամ, հետո այս հարցն էլ պատասխանեմ, քանի ես եմ խոսում։ Նախքին եւ ներկայի այդ խնդիրը բոլորին է մտահոգում, ես ուզում եմ հենց այդ հարցին անդրադառնալ, հենց այդ նախքին ներկան բաժանելով, որ մենք այսօր խնդիր ունենք մեր իշխանություններում, օրինակ ես անկուսակցական եմ եղել ամբողջ կյանքս, 16 թվականին ընտրվել եմ Սիսիան քաղաքի քաղաքապետ, անկուսակցական։ Ընտրվելուց հետո, երբ Վայ Հակոբյանը նշանակվեց Սյունիքի մարզպետ, մենք ընդհանուր, էլի նույն գաղափարներով մտանք հանրապետական կուսակցություն եւ աշխատեցինք մինչեւ 18 թիվը։ Հիմա ես այս իշխանության հետ աշխատում ենք եւս 2.5 տարի։ Հիմա մենք նախկին ենք թե ներկա, կոնկրետ ես նախկին եմ թե ներկա եմ, ժողովուրդ։ Ուրեմն մեր համար նախկին կոնկրետ իմ համար չկա նախկին եւ ներկա։ Ես ունեմ իմ սկզբունքները եւ ես եկել եմ ծառայեմ իմ ժողովրդին եւ ծառայում եմ իմ ժողովրդին։ Դա հանրապետական կուսակցության ժամանակ եմ եղել, նայեք, Սիսիանում կառուցվել է ֆուտբոլի ֆեդերացիա։ Դա իմ համար չեմ արել եմ Սիսիան համայնքի համար։ Այժմ այդ ֆեդերացիան կա, մեր Սիսիանի բալիկները օգտվում են այնտեղից։ Հանրապետական կուսակցության ժամանակ պարոն Հայրապետյանը իմ խնդրանքով այդ ներդրումը արել է Սիսիանում։ Հիմա դրանից շահեց ժողովուրդը, թե դուժեց ժողովուրդը։ Եվ ասեմ, որ հենց խնդիրը, որ այսօր առաջացա, որ իրանք գիծը չգծեցին, ամեն օր ասում էին նախկին եւ ներկա։ Եվ այսօր մենք իհարկե չենք անդրադառնում Ալեն Սիմոնյանին, առաջիկայում ընտրություններ կլինի եւ ընտրություններով պարզ կլինի, թե Սյունեցին իր ձայնը ումա տալու։ Շնորհակալություն։ Պարոն Զաքարյան, համեցեք։ Եկեք դուք էլ, եթե անդրադարձի անհրաժեշտություն եք տեսնում նախորդ հարցերին եւ գլոբալ հարցը դա, այսինքն վերջին մեր ակտուալ հարցը դա թե որքանով է հավանական, որ Ալեն Սիմոնյանի կամ իրենց թեմի ասածը, համեցեք։ Իմ կարծիքով իմ գործընկ գոլեգաներն էլ համաձայն կլինեն իմ այս մտքի հետ, մենք Սյունեցի ենք եւ նամուս, թասիբ, այս գաղափարները մեր մոտ առաջնահերթ է եւ այդ առումով ես գտնում եմ, որ Ալեն Սիմոնյանի հարցին ես ինքս արժանապատվությունից ցածր եմ համարում պատասխանել, հաշվի առնելով իր նախկին գործունեությունը, այդ դերասան, չգիտեմ, ոչ թե դերասան կներեք, այդ ժանրի դերասան, ես տեսել եմ անձամբ եւ Չեք հավանել։ Չեմ ուզում պատասխանել։ Մեծ երկեպակու չեք իր ստեղծագործական ուղու, հասկացանք։ Չեմ կարծում, որ մենք այս գործը պետք է թողնենք եւ Ալեն Սիմոնյանի ինչ-որ տեսակետին պատասխանենք, իսկ ավելի լուրջ ընտրությունը իհարկե մենք մեր կարծիք ունենք, սա իմ անձնական տեսակետն է, որովհետեւ մեզ նաեւ դիտում են հիմա մեր ազգաբնակչությունը, մեր համայնքի բնակիչները, իհարկե այնտեղ կան նաև իրենց, չգիտեմ, Նիկոլ Փաշինյանի երկրպագուներ, ընտրողներ էլ կլինեն, բայց եթե իրականություն դառնա իր ասածը, որ մեծամասնություն են կազմելու, ես անձամբ կհամարեմ, որ ես չեմ ճանաչում իմ ժողովրդին, այսքանով երևի սահմանափակվենք, իսկ Սյունիք գալը ես չեմ կարծում իրանք ռիսկ անեն այդ շուրնուխի, այդ վտանգավոր, մեզ համար վտանգավոր չի, բայց այդ տարածքները անցնելը եւ իրանց տեսակը վտանգից փախչողի, չգիտեմ, մի խոսքով էլի այսքանը։ Իսկ այդ նախկինի մասով իհարկե 1971 թվականին եմ ես ծնվել, այդքանով նախկին ենք, այսինքն մենք եւ եթե 18 թվականին հեղափոխություն ա եղել, մենք գնալու տեղ չունենք, սա մեր երկիրն է, մեր պետությունն է եւ այսպեսի, ասենք, օրինակ բերեմ, էլի, օծի թույնից եւ մարդ մահանում եւ դեղամիջոց են սարքում բուժման համար եւ հանրապետական կուսակցության ժամանակ մենք բազմաթիվ հաջողություններ ենք գրանցել։ Սա մեր անցյալն է, մենք չենք կարող ժխտենք։ Իհարկե թերություններ էլ ա եղել, որի հետևանքով եւ սա մեր զարգացման ընթացքն է եւ ճիշտ չէ, ճիշտ մոտեցում չեմ համարում, որ հենվելով անցյալը քննարկելուց միայն թերությունների վրա են հիմնվում են միայն թերությունների վրա։ Պետք է
պետք է դիտարկել որպես մեր զարգացման ընթացք անցած 30 տարին, ես անձամբ այդպես եմ նայում, մեր զարգացման պատմությունն է իր թերություններով, իր հաջողություններով հանդերձ, ցավոք սրտի այդ զարգացման ընթացքում ամենավատագույն 3 տարին, այս անցած 3 տարին էր եւ գուցե նաեւ դա էր խթան հանդիսացել, որ նստածներից ոչ մեկս խանդավառված, այսպես ասած, կլասիկ քաղաքական գործիչներ չեն եղել, ես ինքս երբեք չեմ պատկերացրել, որ կարող է ինձ քաղաքականությունը ձգի, բայց հիմա ոնց որ ճարահատյալ քայլ է, տեսնելով այս իրավիճակը, որովհետև այդ քաղաքականության սխալների հետևանքը ամենաառաջինը մենք ենք կրում, ազդակիրը այդ սահմանին ապրող համայնքների ազգաբնակությունն է, դա է հիմնական խթանը, որ մեզ ստիպում է մեր համայնքից դուրս ավելի նայել Երևանին, հանրապետությանը եւ հանրապետական մասշտաբով։ Կարողացա պատասխանել։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Հակոբյանի տեսակետը արդեն կարծես լսեցինք, Տիկին Կիրակոսյանը նախկինների հետ որևէ կապ չունի կարծում եմ, բայց եթե ասելիք ունեք, համեցեք։ Ես կուսակցական չեմ եղել, բայց նախկին ներկաների հետ կապված ճիշտն ասած շատ զայրանում եմ, երբ որ որոշակի պիտակավորում է դրվում, որովհետև ամեն դեպքում միշտ ցանկացած միջավայրում, ցանկացած ազգության մեջ, ցանկացած դիրքորոշման մեջ լինում է թե լավը, թե վատը։ Եվ պարոն Հակոբյանը ինչպես ասեց, շատ կարևոր է աշխատանքը տեսնել, արդյունքը յուրաքանչյուրը ինչ է արել։ Այստեղ որպես անհատ դիտենք, ոչ թե որպես ինչ-որ մի կուսակցության անդամ։ Նամանավանդ, որ հանրապետական կուսակցությունը բավականին մեծ անդամակցություն է ունեցել եւ վստահ եմ, որ այնտեղ արժանապատիվ մարդիկ շատ կան։ Իսկ Սյունիքի դիրքորոշման հետ կապված սյունեցի չեմ, բայց բոլորս ականատես եղանք Սյունիքի դիրքորոշմանը եւ վստահ եմ, որ ոչինչ չի փոխվել իրենց մոտ։ Շնորհակալություն, պարոն Փարամազյան։ Ողջույն բոլորիդ։ Նախ ուզում եմ անդրադառնամ նախկիների հետ կապված այդ ընկերները շատ ճիշտ ասացին, բայց ես իսեր ասում, ես խնդրում բերեք այդ թարգենք այդ նախկին սև, սպիտակ եւ այլն, ժողովուրդ ջան, մեր բոլոր համայնքի ղեկավարների աշխատանքները այս փոքր տարիների ընթացքում դա տեսանել է ժողովրդի համար։ Այն ինչ մենք արել ենք, կարևորը ստե գիտեք որն է, կարևորը նաև որ մարդ իր կարողությունները, իր ներուժը ներդնում իր համայնքի համար, ապրում իր ժողովրդի հոգսերով։ Մենք հասարակ մարդիկ ենք, մենք մեր տեսակը չի կարա փոխվի, մենք ապրում ենք մեր ժողովրդի հոգսերով։ Այս տարիների ընթացքում ընտրվեցինք 16 թվին ընտրվեցի քաղաքապետ, նոր 10 ամիս հետո խոշորացված նորից համայնքի ղեկավար, դա կարող են փաստել մեր ժողովուրդը, մենք եկանք մաքրեցինք Ավգյան ախորներից, հավատացեք ես ձեզ անկեղծ եմ ասում, դա ցանկացած մեր սյունեցու, մեր կոնկրետ իմ համայնքի ժողովրդին ցանկացած յուրաքանչյուրին կարող եք ասել, ինչքան է փոխվել։ Ինչը վերաբերում է Ալեն Սիմոնյանին, ճիշտ ասած ժողովուրդ ջան, որ ասում եմ, ուխտը իր սապատը չի տեսնում, հիմա իրենցն են ցավը տանում։ Դա երբևէ Սյունիքը միշտ համախմբված է, Սյունիքը չի կարա այլ ուրիշ կարծիք ունենալ, Սյունիքն այսօր այս ցավը որ կա, այս հուզող ցավը։ Այո, պարոն Հակոբյանը, ինչ որ մի քիչ առաջ որ ասեց, ցավ ենք ապրում ամեն անգամ Սյունիք մտնելով Ադրբեջանի դրոշների տակով անցնելը, դա ժողովուրդ ջան, դուք չեք պատկերացնում ենք մեր համար դա ստրես է։ Եվ դա Սյունեցին է կրում այդ ամեն ինչը։ Ու ընտրություններն էլ գան բարով խերով Աստված առաջ։ Սյունեցին ցույց կտա իր նժդեհական կեցվածքը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան։ Նախ ողջունում եմ այսօրվա մեր հանդիպումը եւ այդ հարցերից բխած
պետք է նշեմ այդ նախկին եւ ներկա կամ սև սպիտակը այդ հասկացողությունը այս նոր չգիտեմ իրանք հեղափոխություն են ասում ստեղծված իշխանափոխության ձևով դա իրենց կարգախոսն է որը որ ես որպես վերջին աշխատող համայնքի ղեկավար 2008 թվականից աշխատում եմ նման տարբերակում ինձ թվում է խելոք մարդիկ չպիտի արտահայտվեն դա ժամանակը ցույց է տալիս հիմա նախկիններ են ասում թողել լուծեն նախկինների չգիտեմ այդ դժվար տարիների տնտեսական աճը այսօրվանը հոմ բեմից բարձրաձայնելով խոսելով ճորոմ այդպես չի ես ասում եմ ինչ վերաբերում է որ Սյունիքի այսինքն մենք ավելի շատ ձայն կստանանք պետք է ասեմ որ Սյունիքը ունի իր դիրքորոշումը Սյունիքը անկոտրուն է ինչքան էլ որ ասինքն տեսանք ինչ եղավ սահմանները մոտիկացան կպան մեր բնակավայրերին մենք մեր դիրքորոշումը ունենք ու մեր համայնքի ղեկավարներով փորձառու մենք հարգանք եք վայելում մեր ժողովրդի մեջ եւ ժողովուրդը ցույց կտա ընտրություններին թե ինչքան Զայն կհավաքեն ավելի շատ, թե ավելի քիչ։ Հիմա չեմ կարող ասեմ Ալեն Սիմոնյանի այդ խոսակցությունը ու մեկնաբանությունը չեմ ուզում խորանամ։ 2008-ից ասում եմ, ես աշխատել եմ, ընտրվել եմ մինչև վերջը 16 թվականին, ինչպես գիտեք, առաջին անգամ Սյունիքի մարզում խոշորացված, ասինքն համայնքի ղեկավարի ընտրություններ էր տարածաշրջանի ամբողջ գյուղերում կայացավ մի այնպիսի ընտրություն, արդար, դա թերթերն էլ գրեցին, որ վերջո Սյունիքում արդար, ազատ ընտրություններ ունեցա լուրջ մրցակիցներ Սյունիքի մարզի ամենամեծ համայնքից ներկայացուցիչներ, բայց ընտրությունները անցավ այնպեսի, ասինքն ժողովրդի կողմից ստացանք այդ զուտ հարգանք վայելելով, հենց այնպես ոչինչ չի լինում։ Ուղղակի կխնդրեի, որ այդ մեկնաբանությունը ընդհանրապես հանեն սև սպիտակ ու նախկիններ։ Ես իշխանության հետ միշտ աշխատել եմ եւ ճիշտը որ ասեմ, այս նոր իշխանությունը որ ձևավորվեց, ես ինքս ողջունեցի, ցանկացա, ասինքն իմանալով որ ասինքն կարող է մեր Հայաստանի Հանրապետությունում ինչ որ բան փոխվի, բայց ես տեսա որ դա բեմից ուղղակի բարձրաձայնում էր, սուտ խոստումներ էր միայն, տեսանք, դուք բոլորս էլ ականատեսն եք, որ վերջում ինչ ստացվեց ու եւ դրա համար էր պատճառն էլ դա էր, որ մենք եկանք Խանքալին, որ պահանջեցիք վարչապետի հրաժարականը ու մինչև վերջ էլ մենք մեր խոստումին դերենք ու մինչև վերջ էլ կգնանք մինչև նոր իշխանություն ձևավորվի։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալություն։ Ինչպես հասկանում եք, Մուրադ Սիմոնյանը Ալեն Սիմոնյանի հետ բարեկամական կապ չունեն։ Ներկայացեք, ընդունում։ Կարեն Մարտիրոսյան, հրապարակորաթերթ, պարոն Հակոբյան, վերջին շրջանում Ռուսաստանաբնակ հայ մեդիա մագնատ Արամ Գաբրիելյանովը կարծես թե անընդհատ զբաղված է ձեր PR-ով, կցանկանայի հետաքրքրվել նախ ինչ հարաբերություններ ունեք իր հետ եւ քանի որ այսքան խոսվեց նաեւ նախկինների մասին, կցանկանայի ասեք նաեւ ինչ հարաբերություններ ունեք նաեւ Վատիկանում նախկին դեսպան Միքայել Մինասյանի հետ։ Շնորհակալություն։ Նախ Արամ Գաբրիելյանովին անձամբ չեմ ճանաչում, գիտեմ, որ այնքանով որ ինքը լրագրող է Ռուսաստանում, մեծ հեղինակություն ավայելում Ռուսաստանի լրագրողների միջավայրում, այսքանը իմ համար մի տեղի կարող եմ բացատրել ինքս իմ համար, տեսնում եմ թե ես ինչքան հասկանում եմ իր գրագրումներից, ինքը խորը ցավ է ապրում այստեղ կատարված իրադարձությունների վերաբերյալ ու փորձում է ինչ որ, չգիտեմ, միգուցե նոր ուժ տեսնում ինչ որ մեկի մեջ, օրինակ ես իր հետ այնպես չի որ գնահատականների հետ համաձայն եմ միշտ, եթե մտածում եք որ ես իր հետ անմիջապես կապ ունեմ, ոչ որևէ կապ չունեմ։ Ինչ վերաբերվում է Միքայել Մինասյանի հետ, ինքը իմ ընկերն է, ես չեմ ժխտում, սակայն մենք որևէ առնչություն քաղաքական ոլորտում իրար հետ չունենք։
ու կարծում եմ իր երթակայության տակ գտնվող լրագրողականները հիմա այստեղ են, մաքսիմում դա կարող է լինել։ Մենք այն կողմից էլ ներեցեք, որպեսզի ուղղակի արդար բաշխում լինի, դե չստացվի, որ այս կողմը միայն համեցեք։ Մենք այստեղ ենք, տեղ չեն գնում, հանգիստ եղեք։ Տիրուհի Բայբուրդյան, Պարաթիվի, հարցս ուղղում եմ Սյունիքի համայնքապետերին, քանի որ մի քանի օր առաջ Սյունիքից ընտրված ազգային ժողովի քայլական պատգամավոր Արմեն Խաչատրյանին հարց է յուղել Սյունիքի ինքնապաշտպանական խմբերի մասին, նաև ասել է, որ կարծես թե պատշաճ վերաբերմունք չեն ցուցաբերել պետությունը ինքնապաշտպանական այդ խմբերին, ինչին ի պատասխան Արմեն Խաչատրյանը ասեց, որ ինքնապաշտպանական խմբերը զուտ գործել են թիկունքում։ Ես խնդրում եմ ձեզ եւս մեկ անգամ այս հարթակից մեկնաբանեք, ինչ են կատարել Սյունիքի ինքնապաշտպանական խմբերը, նաև երկրորդ հարցս եւս Արմեն Խաչատրյանը շեշտեց, որ Սյունիքը այս պահին անվտանգ է։ Սյունիքը այս պահին անվտանգ է, թե ոչ։ Խնդրում եմ ձեզ պատասխանեք համայնքապետերից, ով կցանկանա։ Ներեցեք, ես հավելեմ, ես դիտում եի հենց ձեր հարցազրույցը, ձեր տված հարցը, այդտեղ որակումները նույնիսկ ավելի բարդ էին, քան դուք ներկայացրեցիք, օրինակ կար հռետորական հարց հնչեցրած ձեր կողմից հայտնի այդ պատգամավորի կողմից, ով ասաց, որ արդյոք որևէ մեկը տեսել է Սյունիքի մարզի որևէ համայնքապետի, ով կռվում է ադրբեջանցու դեմ։ Կարծում եմ շատ ակտուալ հարց, սկսենք միանգամից մի քանի տեղից կարողացել։ Պարոն Արուշանյան, եկեք ձեզանից սկսենք։ Տեսեք, հիմա կարծում եմ կոռեկտ չի, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որ մասնակցություն է ունեցել պատերազմում, ինքը ներկայացնի իր կատարած քայլերը պատերազմական գործողությունների ժամանակ։ Բայց ամեն դեպս այս իրավիճակում ձեր նշած մարդու ասած, եթե մասամբ մեկնաբանեմ, տեսեք, ես, պարոն Փարամազյանը, հոկտեմբերի 1-ից եղել ենք առաջնագծում եւ մեր համակարգացիների հետ եւ մասնակցել ենք պատերազմական բոլոր գործողություններին։ Մեր մյուս ընկերը, պարոն Զաքարյանը, ամսի 4-ին եկել այնտեղ եւ վիրավորվել է պատերազմի ժամանակ։ Մասնակցությունը ունեցել ենք այնքան, ինչքան որ հայ յուրաքանչյուր նամուստասիբով մարդ պետք է մասնակցի։ Իսկ ձեր նշած անձը ես այդ ողջ ընթացքում գիտեմ, որ իր համար խրամատը եղել է Գորիսի համայնքապետարանը եւ եթե նա նկատի ուներ այդ հատվածում պատերազմ չի տեսել, այո, նա այդ դրվագով ճիշտ է, որովհետեւ մենք Գորիսի համայնքապետարանում առհասարակ չենք եղել պատերազմի ողջ ընթացքում։ Իսկ հետո կարծիքներ կային, որ մեկնաբանել է, թե ինքը նկատի ունի պատերազմի ավարտից հետո, ես մի փոքր փակագիծ էլ բացեմ, ես կոնկրետ ես մինչև դեկտեմբերի 14-5-ը այդ պատերազմից հետո էլ եղել եմ էլի առաջնագծում, նեղուակի եղել է ոչ թե ռեգուլյար ենք եղել ոնց պատերազմի ողջ ընթացքում, եղել են օրեր, որ եկել ենք եւ մեզ մենափոխել են այլ մարդիկ։ Պատերազմի ընթացքում կարծում եմ ժամանակը պատերազմի մասնակցած մյուս հազարավոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իրենք իրենց կարծիքները կարտահայտեն, թե մենք ինչպիսի գործողություններ ենք արել կամ առհասարակ ինչ ենք արել, այսքանով կսահմանափակեմ։ Շնորհակալություն։ Պարոն Փարամազյան, եկեք դուք էլ հավելեք, հետո պարոն Զաքարյանը խոսի վստահ եմ, համեցեք։ Ճիշտն ասած, Ժողովուրդ ջան, մի տեսակ կլինի այս հարցը մի քանի անգամ նորից ասել, մի տեսակ գալիս անա ոնց որ մենք մեր հայրենիքի նկատմամբ, ժողովրդի նկատմամբ պարտքը կատարենք, ու մենք սկսենք նորից անընդհատ դրա մասին խոսել եւ մենք արել ենք իսեր, ասո դա մեր տեսակից դուրս է։ Այն ինչ որ վերաբերում Արմեն Խաչատրյան, այո, եւ մենք ես լրատվամիջոցներին պատասխանեցի շատ իզուր ասել, ինչ ասել, այո, ճիշտ ասում պարոն Արուշանյանը, ես տեսել եմ այդ պատերազմի ընթացքում, երբ որ վարչապետը եկավ Գորիս, այս ժամանակ տեսա ու անընդհատ մի երկու անգամ էլ հարցրեցի մեր Արուշանյանից,
ինչ անում Խաչատրյանը, համայնքապետարանում ընդամենը սուրճ էր խմում։ Ինքը ինչ իմանար, թե առաջնագծում այո ինչ է տեղի ունեցել։ Այն ինչ որ մենք տեսել ենք ժողովուրդ ջան, այո մենք ենք եղել մեր ջոկատներով առաջնագծում։ Այն ահռելի աշխատանքները, պատասխանատվությունը, որ եկավ վարչապետը կոչ արեց հոկտեմբերի 17-ին, իսկ մարտերը ընթանում էր դեր Ջաբրայելում, իսկ ինքը կոչ արեց Սյունիքի անցնել հարգելի համայնքապետերը անցեք Սյունիքի ինքնապաշտպանության։ Այո, մենք այն ժամանակ հասկացանք, որ ինչ է կատարվում։ Ոնց հնարավոր է մարտերը Ջաբրայելում ընթանալ, իսկ վարչապետը գա Սյունիքի ինքնապաշտպանության կոչ անի։ Դուք պատկերացնում եք Սյունիքն է եկել Ջաբրայելի տարածքը այդ հատվածը, քանի կիլոմետր հեռու է։ Հա, պատկերացում ունեք որևէ մեկը։ 80-ից 100 կիլոմետր։ Չէ՞։ Մի քիչ ավել դաժե, ճիշտ է։ Ու դրանից բոլորիդ դուք հալանիքներդ դուք ենթադրություն արեք, վերլուծեք։ Ինչու Սյունիքի ինքնապաշտպանության, այլ ոչ թե Կուբատլու Զանգիլյանի հետ կապված, որովհետև մենք դրանից հետո Սյունիքի ինքնապաշտպանության կոչ անելուց հետո մենք Սյունիքի սահմանից մոտարապես 40 կիլոմետր մեր սահմանից անվտանգության զոնա մենք պահել էինք։ Ընդ որում դա հեշտ չի եղել։ Մենք կռվով ենք այդ ամեն ինչը վերցրել։ Ունեց խրամատավորվածը դա, որ դա կա այդ նկարները, կա այդ տելևիզիոներն էլ կա եւ այլն եւ այլն։ Եվ դրանից հետո ինչ եղավ։ Այսօր դա բոլորն էլ գիտենք, երբ որ եկավ նախարարը դեկտեմբերի 17-ին ժամը 5:00 ժամանակ տվեց, այո դուք պետք է լքեք ձեր խրամատները, այո դուք պետք է լքեք այն ինչ որ ունեք, այն ինչ որ մենք այրան գնով վերցրել ենք, պահել ենք ու պահում էինք, այո ստիպեցին, որ մենք պետք է լքենք։ Ստիպած մենք լքեցինք, գիտեք ինչի համար, որովհետև ոչ մի ռազմամթերք, ոչ մի անգամ մի հատ փամփուշտ իրենք ասացին, որ այո մենք չենք կարող ձեզ ոչ մի բանով օգնել։ Այսինքն ես իմ ջոկատս 270 հոգի իմ ջոկատումս, իմ գումարտակումս կար։ Առանցեն էլ Զանգիլյանի մենակ բանի ժամանակ կռվի ժամանակ 2 հերոս տղա են կորցրել։ Ու շրջապատման մեջ կանգնած։ Ու այնից հետո դրանից հետո մեր ճանապարհը Զանգիլյան Կապան ճանապարհը հատվածը պայթեցնում են ու մինապատում։ Ու յուրաքանչյուրի այսօր մազը չենք ուզում որ ծռվի։ Յուրաքանչյուրս այսօր ժողովուրդ ջան 5000-ից ավել զոհ տված, այսքան վիրավոր ունենք, այսքան անետ կորած ունենք, այսքան վիրավորներ կան եւ այլն եւ այլն։ Այսօր յուրաքանչյուր հայ կյանքը մեր բոլորիս համար թանկ է։ Դրա համար էլ մենք ստիպված այս ամեն ինչ հետ խրամատները, այն ինչ որ մենք ստեղծ։ Իդեպ ասեմ էլ, ոչ մի աջակցություն չի եղել մինչև առ այսօր պետության կողմից, ոչ մի։ Շատ լավ։ Եվ պարոն Զաքարյան Էլի ուզում եմ անդրադառնամ նախկին եւ ներկա թեմային։ Առաջարկում եմ մի փոքր պատմական անդրադարձ կատարենք մեր 94 թվականի հաղթանակից հետո Հայաստանի Հանրապետության։ Սա իմ սուբյեկտիվ կարծիքով մեր պետության, պետականաշինության հիմնական սխալներից մեկը նա էր, որը այսօր նորից ակտուալ է դառել, ով ինչ է արել պատերազմի դաշտում, ով ինչ կան մասնակցել, եւ այդ առաջի սա պատմական անդրադարձ է, արդեն 26 տարի անցել է, 27 արդեն։ Ինչ կատարվեց, պատերազմի մասնակիցները, հերոս տղաները պատերազմից վերադառնալով որոշեցին, որ իրանք, քանի որ իրանք պատերազմ են հաղթել, իրանք նաև պետք է
պետությունը ղեկավարեն։ Եվ սկսեցին падգամավոր, քաղաքապետ, մարզպետ, նախարար, բայց այդ նշած պաշտոնները այլ հատկություններ են պահանջում։ Հերոսական կռվելը ուրիշ է, պատերազմ հաղթելը ուրիշ է, տնտեսությունում հաղթելը այլ գիտելիքներ է պահանջում։ Դրա հետևանքով մենք բազմաթիվ կորուստներ ունեցանք, նաև դա իր օբյեկտիվ պատճառները ունի։ Մենք 1000 տարի պետություն չենք ունեցել, եւ իսկ կայացած պետություն ունեցող ազգերը այսպիսի հարցերին 180 աստիճան այլ պրիզմայով են մոտենում, սա իմ տեսակետն է, բայց աստիճանաբար մենք մոտենում էինք այդ կայացած ազգին մինչև 18 թվականի հեղափոխությունը։ Բոլորս ականատես էինք, որ այս վերջի պատերազմին մեզ առաջարկում էին ջոկատներ կազմել, գյուղապետի ջոկատը, կուսակցության ջոկատը, եւ դա կեղծ օրակարգ է։ Ներեցեք, ինչ-որ տեխնիկական խնդիր ունենք, եթե չի լում անջատել ոչ մի դեպք։ Դա կեղծ օրակարգ է։ Ես ուզում եմ ասեք, այսքան նշում են ով ինչ արեց, բայց ուզում եմ մի համեմատություն անել։ Մենք բոլորս միասին ինչ ենք արել այս վերջի պատերազմին։ Մի քանի շաբաթ, մեկս մի քիչ ավել, մեկս մի քիչ պակաս, ես դժբախտաբար շատ կարճ կարողացա այնտեղ լինեմ, մի կորած մոլորած սնարյադ եկավ, կիսատ պահեց իմ գործը, բայց մենք բոլորս միասին մի քանի շաբաթ ապրել ենք այն կյանքով, որով մեր զինվորականները, գումարտակի հրամանատարներ, վաշտի հրամանատարներ, մեր սպաները, զինվորականները 20-25 տարի այդ կյանքով ապրում են։ Մենք ընդամենը մի քանի շաբաթ այդ կյանքով ապրել ենք։ Եվ այսօր դա դնել նորից հանել, օրակարգ մտցնել, ով ինչ է արել, սա հենց ճիշտ ասած Արմենի մասին ավելի լավ կարծիք ունեի, իրանց թիմում այն հազվագյուտ падգամավորներից էր, որը պետական ծառայություն է անցել, պետ է ունեցել, լեյտենանտ է եղել, հետո դառել աստիճաններով հասել մինչև փոխգնդապետի աստիճանի, բայց երևի վարակիչ է եղել այդ պետականական պետությունը չհասկացող եւ այդ օրակարգ մտցնելը։ Դրա համար առիթ օգտվելով նաեւ բոլորիս կոչ եմ անում այդ տեսեք, եթե որևիցե մեկը պատերազմի դաշտում լինելու, որը ես համարում եմ ցանկացած տղամարդու առողջ ռեակցիան, եթե իր հայրենիքը վտանգի մեջ է, տղամարդու առաջին ռեակցիան լինում է արձագանքելը եւ իր ուժերի սահմաններում, իհարկե բոլորը չի որ կարող են խրամատ մտնեն, բայց ամեն մեկը իր կարողացածի չափով նույնիսկ կանայք են մասնակցում դրան, իր ծառայությունը մատուցի, բայց դրանից հետո, չգիտեմ, պահանջներ ներկայացնել, որ ես սա եմ արել, այն մեկը չի արել, այդ դեպքում դուք պատկերացրեք մեր զինվորականները, ասեք ինչեր պետք, 25 տարի իրանք այդ կյանքով առօրյայով համեստորեն ծառայում են եւ դրա մասին այսքանը կուզեի ասել։ Շատ լավ, շնորհակալություն։